Արդեն ամառ է, մեծ ամասնության համար սկսվել են ամառային արձակուրդներ։ Մարդիկ պատրաստվում են հանգստանալ, իսկ ես Ռադիո Նորի կամավոր Լիզիս ձեզ հետ եմ պարզելու, թե արդյոք որտեղ են պատրաստում հանգստանալ Նինոց Մինդայի բնակիչները։ Այս տարի դու պատրաստվում ես հանգստանալ։ Այո։ Իսկ որտեղ? Բաթումում։ Թիֆլիսում։ Իսկ ինչու համար ես ընտրել հենց այդտեղ, ինչն է քեզ տպավորել այդտեղում։ Ինձ լավ է, շատ լավ է։ Ինչի ես նախընտրել հենց այդտեղը, ինչն է քեզ տպավորել այդտեղում։ Նու, որովհետև ես ոչ մի անգամ այդտեղ չեմ եղել ու հետաքրքիր կլիներ։ Սա դա պիրեմ ամտելս դասուենեբաս։ Ամտելս մեմա պիրեմ Բաթումշի դասուենեբաս։ Դա հատա մայր չեմ, այնց է մայնց Բաթումի։ Բաթումի իմի տավավիր չերոմ վար իկի, անո վար Բաթումշ դավադեպուլի դա ավից մի կարսի սկուտխ։ Դա մարդու ապիրեպիկ դասուենեբաս, թու շեմ սոջախից է ուտանանուվիս թանարց հատա պիրեպ դասուենեբաս։ Չեմ սոջախից է ուտանարց հատա Իսկ փոքրիկների խորհուրդ կդամ որ հանգստանան բեռնության գերբում եւ ծնողներին խորհուրդ կդամ որ երեխեքին տանին անդարները, լաջերուն ապերը, բոլոր ծնողներին փոճկանեն որ երեխեքը թող տանին հանգստանալու մեր ճավախ լեռնաշխարհը, ինքան լավ տեղանքան որ դերսում իմաստ չկա, դերսում ես խորհուրդ չեմ, դերսում ի՞նչ կա։ Այդ հանգստանը դիտել շատ օրենք է ճիշտ բազանով սա հանգստանը։ Հա, լավ։ Այս տարի դուք պատրաստում եք հանգստանալ։ Անպայման, աղջիկ ջան։ Իսկ որտեղ։ Սաղամոկ։ Ինչու եք նախընտրել հենց այդ տեղը։ Որովհետև Բաքուր ջուրն է սաղամոկ, այդերքամ լողանամ գուքամ։ Այս տարի որտեղ ես պատրաստում հանգստանալ։ Երևան եւ Բաթումի։ Ինչի ես նախընտրել հենց այդ տեղերը։ Երևան, որովհետև այնտեղ ինձ շատ դուր է գալիս, Բաթում, որովհետև այնտեղ ծովափ կա։ Իսկ ո՞ւմ հետ ես պատրաստում հանգստանալ։ Ընտանիքիս։ Պատրաստվում եմ հանգստանալ Թբիլիսիում, որովհետև Թբիլիսին շատ սիրուն է եւ ես ուզում եմ ծանոթանալ այդ տեղի բոլոր անցուդարձին։ Իսկ ո՞ւմ հետ եք պատրաստվում հանգստանալ։ Ընկերոջս։ Հիշեցնեմ, որ դուք լսում եք Ռադիո Նորը եւ ես նրա կամավոր Լիզին եմ։ Կհանդիպենք մյուս անգամ։